Լոռու մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդաշարի հերթական թողարկումն է եթերում, որը պատրաստվում է Անկյուն գումարած 3 և Ֆորտունա հեռուստաընկերությունների աջակցությամբ։ Բարև ձեզ, ես Նատալիա Օսյանն եմ։ Անցնող շաբաթ կայացավ Լոռու մարզխորհրդի այս տարվա եզրափակիչ նիստը։ Օրակարգային հարցերը 3 էին։ Նիստին խոսվեց գյուղատնտեսական տարվա արդյունքներից ու հաջողություններից, սոցիալ-տնտեսական, համայնքների սեփական եկամուտների հավաքագրման թերացումներից, վարչական խախտումներից։ Տարվա եզրափակիչ մարզխորհրդի նիստը վարում էր Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը։ Չնայած գարունը տեղում նա շատ էր, այդուհանդերձ գարնանացանը արվել է սահմանված ժամկետում, ընդարձակելով նաև ցանկադաշտերը։ Իր զեկույցում նշեց Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը։ Կառավարության կողմից մատչելի գներով մարզին այս տարի ևս հատկացվել է ազոտական, ֆոսֆորական, կալիումական պարարտանյութեր, ինչպես նաև դիզելային վառելանյութ, գարնանացան գարու եգիպտացորենի, արվտի ու կորանկանի սերմացուներ։ Ցրտահարության հետևանքով մարզի գյուղացիական տնտեսություններին պատճառված վնասները հնարավորինս մեղմելու նպատակով մարզի օձուն ճոճ կանշնող մեծ այրում և նեղոց համայնքներին պետության կողմից անհատույց տրամադրվել է Լոլիկի, Վարունգի, Ծմերուկի սերմացու։ Այս տարի մարզի 13 համայնքներում տեղադրվել են 18 հակակարկտակ կայաններ։ 2013 թվականին մարզում աշտանացանը եղել է շուրջ 9400 հեկտար, իսկ այս տարի նոյեմբերի 1-ի դրությամբ կատարվել է 7171 հեկտար աշտանացան։ Գրիգոր Հակոբյանը տեղեկացրեց նաև, որ բերքի և աշտանացանի համփոփ տվյալները մինչև դեկտեմբերի 7-ը պետք է ներկայացվեն վիճակագրական վարչություն։ Գյուղվարության պետն այս առիթով հանդես եկավ կոչով։ Ցանքերի և բերքերի վերաբերյալ վիճակագրական վարչության տվյալները ներկայացնելիս բոլոր համայնքների ղեկավարներին խնդրում եմ ներկայացնել ճշգրիտ ռեալ տվյալներ։ Այս տարվա նախորդ 10 ամիսների սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները ներկայացնելիս Լոռու մարզպետարանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետն արձանագրեց, որ նախորդ տարվա համեմատությամբ եկամուտների աճը ապահովել 108.1%-ով։ Նախատեսված եկամուտների հավաքագրումն էլ կազմել է 98.3%։ Վերջին ամիսների վերլուծությունը ցույց է տալիս, որ համայնքների սեփական եկամուտների հավաքագրման կայունացման միտում է նկատվում, սակայն մարզի 48 համայնքների հավաքագրումը նախորդ տարվա նկատմամբ նվազել է։ Առավել մեծ անկում ունեն Շենում, Պրիվոլնոյում, Արծնիում, Լուսախփյուրում, Ձյունաշողում, Դեպետում, Հարթագյուղում ու Փամբակում։ Պետական Տուրքի դեպքում գանձումը կազմել է 108.4%։ Փաստացի հավաքագրումը նախորդ տարվա նկատմամբ աճել է 3.4 միլիոն դրամով։ 10 ամիսների ընթացքում համայնքների հողի և գույքի վարձակալության վճարների հավաքագրումը կազմել է 104%։ 2014 թվականի նոյեմբերի 1-ի դրությամբ մարզի համայնքների բյուջեներում աշխատավարձի գծով պարտքեր չկան, իսկ ահա հողի հարկի հավաքագրման ցուցանիշները դարձյալ ամենամտահոգիչներ։ Հողի հարկի հավաքագրումը կազմել է 86.2%, նախորդ տարվա նկատմամբ նվազում ունի 62 համայնք։ Ըստ տարածաշրջանների հողի հարկի գծով ցածր հավաքագրում ունեն Գուգարքը 85, Ստեփանավանի տարածաշրջանը 88.9%, նախորդ տարվա համեմատությամբ նվազում ունեն նաև Սպիտակի, Թումանյանի և Գուգարքի տարածաշրջանները, իսկ ահա Տաշիրի տարածաշրջանը 70%։ Վարչության պետը նման ցածր ցուցանիշների պարզաբանումն է տալիս։ Մենք գտնում ենք, որ սա ցածր ցուցանիշ է, և այստեղ մենք մեր համայնքապետերի հետ միասին անելիքներ ունենք։ Այստեղ խնդիրը ինչու՞ է կայանում հիմնականում։ Խմիչերը առաջին ներդնկայում ունենանում, որ հողի զգալի թվով սեփականատերեր, հատկապես Տաշիրի տարածաշրջանից, բացակայում են հանրապետությունից։ Երկար տարիների հարկ չեն գտնվում հանրապետությունում, և նրանցից հողի հարկի հավաքագրումը արդեն առաջանում է խնդիրներ։ Հիմնական թերությունը մեր համայնքապետերի հենց այդտեղ է։ Եվ երկրորդ այն է, որ մենք նաև գտնում ենք, որ մեր շատ համայնքապետեր հիմնականում հողի հարկի գծով աշխատում են ոչ բոլոր հողի սեփականատերերի հետ, այլ մի շարք, մի քանիսի հետ, համայնքի որոշակի թվով սեփականատերեր դուրս են մնում։ Եվ այստեղ մեր համայնքների ղեկավարների սա բացթողումն է, և մենք մի քանի անգամ զգուշացրել ենք և խնդրել, որ անպայման աշխատեն բոլոր հողի սեփականատերերի հետ։ Արդյունքում իհարկե, եթե նման աշխատանք իրականացվի, որոշակիորեն մենք հույսուն ենք, որ տարվա արդյունքներով հողի հավաքագրման ցուցանիշները կբարձրանան։ 2014 թվականի աշխատանքային ծրագրով նախատեսված վարչական հսկողություն իրականացվել է մարզի 37 համայնքներում, տեղեկացրեց մարզպետարանի իրավաբանական բաժնի պետ Ալիք Սահակյանը։ Սեփական եկամուտների հավաքագրման ուղղությամբ տարվում են որոշակի աշխատանքներ, սակայն դրանք բավարար չեն հավաքագրումը 100%-ով կատարելու համար։ Բյուջեի պարբերաբար թերակատարման հետևանքով կուտակվել են հողի հարկի և գույքահարկի գծով խոշոր ապարքներ։ Տեղական Տուրքերը որոշ դեպքերում կանցվում են ուշացումներով, կան համայնքներ, որտեղ բյուջեներում հողի հարկ և գույք
երկհարկ նախատեսվել է 1 տարվա հաշվարկային գումարից էլ պակաս։ Մի շարք համայնքներում բյուջեի կատարման երամսյակային հնաղորդումներ չեն ներկայացվում կամ ներկայացվում են ավականու քննարկմանը ուշացումով։ Խախտվել է հրապարակային սակարկությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 3-րդ հոդվացի 2-րդ կետի պահանջները, համաձայն որի սակարկություններին չեն կարող մասնակցել աջուրդավարների երեխաները, ծնողները, ամուսինները, տատը, պապը, եղբայրները և քույրերը, ինչպես նաև աջուրդավարի ամուսնու ծնողները, տատը, պապը, եղբայրները և քույրերը։ Կառավարությունը կադաստրի պետական կոմիտեին առընթեր գեոդեզիայի և հողային պետական տեսչության կողմից կատարել է տեսչական ստուգում 14 համայնքում, ու գեոդեզիայի և հողային պետական տեսչության պետի կողմից որոշում է կայացվել բոլորի նկատմամբ կիրառել վարչական տույժ, քանի որ հանձնաժողովը արձանագրել է խախտումներ։ Ընդհանուր գումարը մեր մարզում վարչական տույժի ըստ տեսչության պետի որոշման գերազանցում է 5 միլիոն դրամը։ Սակայն այս ամենը չէր կարելի դեր ունենալ, եթե մեր բազմաթիվ զգուշացումներին, գրություններին և բացատրական աշխատանքներին համայնքների ղեկավարները լուրջ ուշադրություն դարձնեին։ Կառավարությունում վարչապետ Հովիկ Աբրահամյանի գլխավորությամբ տեղի ունեցել խորհրդակցություն, որին մասնակցել են հանրապետության մարզպետները։ Խորհրդակցության ընթացքում քննարկվել են մարզում տարբեր բնակավարներում իրականացված աշխատանքներն ու ծրագրերը, դրանց արդյունքներն ու ընթացիկ խնդիրները։ Լոռու մարզպետ Ամփոփիչ նիստին խոսեց նաև կառավարության ղեկավարի հատուկ հանձնարարականի մասին։ Վարչապետը բոլոր մարզպետներին հանձնարարեց, դա բիզնես ոլորտին արտոնություններ տրամադրելու հարցն է, և մենք արդեն իսկ փորձելու ենք, տեսնենք, եթե կան ֆիզիկական կամ իրավաբանական անձինք, ովքեր պատրաստ են մեր մարզում որոշակի ներդրումներ կատարել բիզնես ոլորտում, եթե կլինեն լուրջ ներդրումային նաև ծրագրեր, մենք պատրաստ ենք քննարկել, այնուհետ վարչապետի մոտ կլինի արդեն քննարկում, և չի բացառում, որ կառավարությունը որոշակի արտոնություններ տրամադրի տվյալ ֆիզիկական անձին կամ իրավաբանական անձին։ Նիստի ավարտին Արթուր Նալբանդյանը ներկայացրեց դիտարկումները, տալով հանձնարարականներ թերացումները շտկելու համար։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Համայնքների սեփական եկամուտների հավաքագրման խնդիրներին դեռ կանդրադառնանք այս թողարկման ընթացքում։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի հանձնարարությամբ մարզի առողջապահության գլխավոր մասնագետները ուսումնասիրություններ էին կատարել մարզի բուժ հիմնարկներում, պարզելու դրանցում տիրող իրավիճակը, բացահայտելու բաց թողումներն ու թերացումները, որի արդյունքում մարզպետանում խորհրդակցություն էր հրավիրվել մարզի առողջապահական ոլորտի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Մարզպետանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը տեղեկացրեց, որ առողջապահության նախարարությունում տեղի ունեցած խորհրդակցությանը խնդիր է դիտարկվել այն, որ Լոռու մարզում նախորդ տարվա համեմատ նվազել են վճարովի ծառայությունները։ Իսկ թե որոնք են պատճառները, ստացիոնար բուժհաստատությունների ղեկավարներն այն բացատրում են բնակչության թվի նվազմամբ, պետական մի շարք ծրագրերի ներդրմամբ ու այլ գործոններով։ Դեռ 2012 թվականից առողջապահության ոլորտում ստվերի բացահայտման ուղղությամբ մարզում դուրս քայլեր են ձեռնարկում հենց մարզի ղեկավարի անմիջական նախաձեռնությամբ։ Արթուր Նալբանդյանը դարձյալ հանձնարարեց շտկել իրավիճակը, բացառելով ստվերն այս ոլորտում։ Բժշկական կենտրոնների տնօրենների նաև հանձնարարվեց երամսյակը 1 կազմակերպել բաց քննարկումներ։ Մասնագետ կադրերի պակաս փաստաթղթերի կազման առումով առաջացած խնդիրներ, անհրաժեշտ չափորոշիչներին համապատասխան պայմանների, բուժսարքավորումների անբավարարությունը և այլն։ Մարզպետը նշեց, որ բացահայտված թերությունների մասին կիրազեկվեն մարզի բոլոր առողջապահական հիմնարկները, դրանք հետագայում բացառելու նպատակով։ Թերությունները շտկելու համար նրանց կտրվի ժամանակ մինչև 2015 թվականի հունիսը, որից հետո ուսումնասիրությունների նոր փուլ կսկսվի։ Այնտեղ, որտեղ թերությունները կկրկնվեն, խիստ մոտեցում կցուցաբերվի, նախազգուշացրեց մարզի ղեկավարը։ Բակնացեք, վազգուզեք, մտածեք, ի՞նչ նորություններ բերեք, որ ինչ նոր ծառայություններ բերեք, որ ծառայություններ մատուցեք ու դրանից եկամուտ ստանաք։ Բայց ուղղությունով մտածեք, ով է նստի իր տեղը ոչ մի շարժ չանի, բնականաբար վճարովի ծառայություններ պետք է նվազեն։ Ուզում եք մի քանի տարբեր օրինակները ես բերեմ, ինչն է պատճառը, որ վատանում է։ Բայց մենք ոչ թե պետք է պատճառները բերենք, այլ լուծման ճանապարհները գտնենք միասին։ Անցնող շաբաթը հագեցված էր եվրոպական տարբեր կառույցների Հայաստան ժամանած և Հայաստանում աշխատող պաշտոնյաների ու փորձագետների այցերով։
Մարզպետ Արթուրն Ալբանդյանը շաբաթվա սկզբում առաջին ընդունեց Եվրահանձնաժողովի հայաստանյան գրասենյակի ներկայացուցիչ փորձագետներ Ժակլին Դելավյուին և Էլենի Սպիրյանին։ Այսի նպատակը Եվրամիության հանձնարարությամբ Հայաստանում սոցիալական ծառայություններ իրականացնող կառույցների գործունեության ուսումնասիրությունն է։ Փորձագետները մարզի ղեկավարից տեղեկություններ ստացան մարզի սոցիալական վիճակի, խոցելի խմբերի խնդիրների, ինչպես նաև այդ խմբերի ու նրանց շահերը ներկայացնող կառույցների հետ մարզպետարան համագործակցության հետ կապված խնդիրների մասին։ Արթուրն Ալբանդյանը նշեց, որ չնայած մարզում կան տարաբնույթ սոցիալական հարցեր, այդուհանդերձ մարզում իրականացվում են մի շարք ծրագրեր, որոնք կատարվում են տնտեսության զարգացման նպատակով։ Մարզի ղեկավարը տեղեկացրեց, որ մարզի համայնքներն ունեն հարամյա զարգացման ռեալ իրատեսական ծրագրեր, որով առաջնորդվում են և որոնցում կարևորություն է տրվում սոցիալական ոլորտին։ Հետազոտության արդյունքում փորձագետները եզրակացություններ և առաջարկություններ պետք է ներկայացնեն Եվրամիությանը Հայաստանում սոցիալական ոլորտում նոր ծրագրեր իրականացնելու համար։ Մարզպետի հետ հանդիպման ժամանակ իրենք փորձեցին հասկանալ, ինչ սոցիալական հիմնականում խնդիրներ կան կարևորագույն մեր մարզում, որոնցից էլ պետք է արդեն սկսվեն համապատասխան լուծումների բանալիները գտնել։ Հիմա մենք այսօր և վաղը շրջելու ենք Վանաձորի և Ստեփանավան քաղաքի սոցիալական ծառայություններում, քաղաքապետարանի հանձնաժողովներ պետք է այցելենք, հասարակական կառույցներ, ծերանոց պետք է այցելենք, մի խոսքով շրջանակը բավականին լայն է, որպեսզի կարողանանք հասկանալ, ինչ խնդիրներ կան, սոցիալական խնդիրներ կան մարզում, հետագա լուծումներ տալու համար։ Սա համաձայնեցված է նաև Հայաստանի Հանրապետության կառավարության հետ և նորից որպես կանոն առաջինը լոռու մարզն է ընտրվել որպես պիլոտային ծրագիր։ Եթերում Մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի հրավերով Հայաստանում են գտնվում եվրոպացի փորձագետներ, որոնք ուսումնասիրում են որդեգրման գործընթացը եվրոպական տարբեր երկրներում։ Այժմ կա ցանկություն նրանց փորձը կիրառել նաև Հայաստանում։ Մարզպետը անցնող շաբաթ ընդունեց Վանաձորում գտնվող ծրագրի եվրոպացի փորձագետներին։ Հիմնադրամի ներկայացուցիչները մարզի ղեկավարին տեղեկացրին, որ Հայաստանի Հանրապետության կառավարության և ԱՄՆ միջազգային գործակալության գործընկերությամբ աջակցությամբ նախատեսվում են ծրագիր իրականացնել, որը կվերաբերի երեխաների ընտանիքներում ապրելու իրավունքի վերականգմանը, երեխաներին խնամքի հասարակություններից դուրս բերելուն և նոր մուտքերը կանխելուն, կարևորելով ընտանիքի մոդելի ստեղծումը որդեգրությունների միջոցով։ Եվրոպացի մասնագետների առաջին այցը լոռու մարզն էր ընտրվել այն պատճառով, որ մարզում գործում է ընդհանուր տիպի մանկատուն, որտեղ ապրում են 0-ից 18 տարեկան երեխաներ, իսկ գրման տարիքը հաճախ 0-ից 6-ն է լինում։ Սա պատճառներից առաջինն էր, բայց ոչ միակը։ Հիմնադրամը նախատեսում է հանդիպել համայնքներում ոլորտ ուսումնասիրողների հետ նաև այն պատճառով, քանի որ նրանք ավելի մոտ են կանգնած խոցելի խմբի խնդիրներին։ Հայաստանի Հանրապետության սոցապնախարարի խնդրանքն է եղել ուսումնասիրությունների ընթացքում հատկապես լուրջ ուշադրության արժանացնել որդեգրության համակարգին, ոչ միայն օրենսդրական տեսանկյունից, այլև գործնական, քանի որ ինչպես ցույց են տալիս դիտարկումները, ի տարբերություն տեղական որդեգրումների, օտարերկրյա որդեգրումները համատաբար շատ են և խնդիր կա գործնականում պարզելու, որոնք են պատճառները։ Հյուրերի վստահեցմամբ կառաջարկվեն մեխանիզմներ բարելավելու, որպեսզի օրենքով էլ առաջնահերթությունը տրվի տեղական որդեգրողներին։ Հանդիպմանը խոսվեց նաև հաստատությունների վերակազմակերպումների մասին։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ շեշտել, որ որևէ հաստատություն փակվելու վտանգի առջև կանգնած չէ, ուղղակի դրանք վերակազմակերպվելու են, ասենք օրինակ մանկատունը կամ խնամքի կենտրոնը և հատուկ դպրոցները, որոնք այսօր մեծ հաստատություններ են, որտեղ կան 50 և ավելի երեխաներ, որտեղ նաև կառույցներ կան, որ թիվը 100-ից է անցնում, մենք փորձում ենք այդ երեխաներին առավել կապել իրենց ընտանիքների հետ, այսինքն հնարավորինս երեխան լինի ընտանիքում, մեծանա ընտանիքում, այդ առումով որպես այլ ընտրանք մենք նաև քննարկեցինք Մարզպետի հետ խնամատար ինստիտուտի ներդրումը, որի պիլոտային փորձնական ծրագիրը եղել է լոռու մարզում և մեծ արդյունքներ ենք մենք արցանագրել, հիմա ևս փորձում ենք խնամատարության միջոցով, ինչու չէ նաև ընտանիքների սոցիալական իրավիճակը բարելավելու փոքր ծրագրերի համայնքային ուրեմն կենտրոնների ստեղծումներով, այսինքն համայնքներում ստեղծենք այնպիսի ծառայություններ, որտեղից երեխան կօգտվի և կլինի ընտանիքում, ոչ թե կլինի ասենք հատուկ տիպի հաստատություններում։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի փորձագետներին առաջարկվել է հանդես գալ առաջարկություններով Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքում փոփոխություններ կատարելու ուղղությամբ։ Արթուրն Ալբանդյանը շնորհակալություն հայտնեց հյուրերին այցի համար, նշելով, որ Մարզպետարանը ևս կարևորում է երեխաների իրավունքների պաշտպանության ոլորտը և որ այն Մարզպետարանի ամենօրյա ուշադրության տակ է։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Շաբաթվա վերջում մարզի ղեկավարի աշխատասենյակում այս տարի արդեն երկրորդ անգամ հյուրընկալվել էին Եվրամիության պատվիրակության անդամները։ Նախ ամփոփել են նախորդ հանդիպումից մինչ օրս համատեղ իրականացված աշխատանքները, ապա Հայաստանում Եվրամիության դեսպանը ներկայացրել է ծրագրային նոր առաջարկներ։
Հայաստանում Եվրամիության դեսպան Տրայան Հրեստյանը եւ մարզպետ Արթուրն Ալբանդյանը խոսեցին նախորդ հանդիպումից հետո արված աշխատանքների եւ ծրագրերի շնորհակալության մասին։ Համագործակցության հարթակում նոր անելիքներ են։ Մեծամասշտաբ ծրագրերից առաջինը էներգողնաղության ծրագիրն է, Եվրամիության երկրների կողմից ֆինանսավորվող ծրագրի իրականացման համար մեր երկրին հատկացվել է 10 միլիոն եվրո։ Մեր մարզից էներգողնաղության ծրագիր կիրականացվի Սպիտակում։ Արեգակնային էներգիայի արդյունավետ կիրառման եւ էներգողնաղության ծրագրի համար Սպիտակին 1.350.000 եվրո է հատկացվել։ Մնացյալ գումարը կտրվի այն համայնքներին, որոնք կներկայացնեն կայուն էներգողնաղության զարգացման պլան։ Իսկ ահա Եվրոպական զարգացման և վերակառուցման բանկին հանձնարարված է դրամատակարման խնդիրների բարելավման ծրագրեր իրականացնել Սպիտակում, Աղթալայում, Տաշիրում։ Մարզկենտրոն Վանաձորում էլ կոմունալ ենթակառուցվածքներին առնչվող ծրագրեր են նախատեսվում։ Համագործակցությունը Բրիտանական խորհրդի հետ շարունակվել է ի նպաստ Հայաստանում քաղաքասարակության ձևավորման ուղղությամբ։ ՄԱԿ-ի հետ միգրացիոն ռիսկերի նվազեցման ուղղությամբ ևս քայլեր են ձեռնարկվում։ Խոսվեց նաև մարզում գյուղատնտեսության զարգացման մասին։ Մարզպետի հետ զրուցեցինք տարածաշրջանում իրականացվող տարբեր ծրագրերի միջև համակարգում ապահովելու մասին և համոզված են, որ ընթացիկ ծրագրերը կստանան տեղական իշխանությունների աջակցությունը։ Մտածում ենք, թե ինչ ծրագրեր կարող ենք իրականացնել տարածաշրջանում, ինչպես նաև թե ինչպես կարող է համայնքը օգտվել հանրապետական մասշտաբի ծրագրերից։ Մարզի ղեկավարը Եվրամիության հետ համագործակցությունն արդյունավետ գրանցեց, առանձնացրեց որոշները։ Դեսպանի հետ յուրաքանչյուր հանդիպումից ես զգում եմ, որ Եվրոմիության բոլոր այն իրականացվող ծրագրերը ունեն շարունակություն, բացի այդ երեք կարևոր ծրագրերի մասին խոսեց դեսպանը, երեք կարևոր ուղղությունների, որից մեզ համար ամենակարևորը գյուղատնտեսությունն է, որը ես կառանձնացնեի։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ գյուղ ոլորտում նույնպես ծրագրերի քանակը շատանան և մենք կարողանանք մեր բոլոր համայնքներում իրականացնել Եվրոմիության կողմից ֆինանսավորվող ծրագրեր։ Հայաստանում Եվրամիության դեսպան Տրայան Հրեստյանն առաջարկեց հետևել Եվրամիության կայքի ծրագրային թարմացումներին և ակտիվորեն մասնակցել ու նաև ներկայացնել խնդիրներ և առաջարկներ։ Մարզպետն իր գոհունակությունը հայտնեց IT կապակցությամբ և նաև իրականացված ու իրականացվելիք ծրագրերի մասին։ Հնայդ Կարպետյան, Արմեն Շահբազյան, Մարզպետանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը և թողարկման սկզբում խոստացված տեսանյութը։ Բյուջետային համակարգի Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն մարզի համայնքներում դեռևս հուլիսից սկսել են 2015 թվականի բյուջեի կազմավորման գործընթացը։ Համայնքներն արդեն ստացել են հաջորդ տարի հատկացվելիք պետական դոտացիայի նախնական թվերը։ Ըստ նախատեսված եկամուտների էլ պլանավորում են ծախսերը կազմում եկող տարվա բյուջեն։ 2015 թվականին համայնքներին հատկացվելիք պետական դոտացիան ավելացել է։ Ընթացիկ տարում Լոռու մարզը ստացել է 3.522 միլիոն պետական դոտացիա, իսկ 2015-ին այդ գումարը կազմելու է 3.899 միլիոն դրամ։ Այսինքն մարզում աճում է դոտացիոն գումարները մոտ 376 միլիոնով։ Դրան համապատասխան համարյա մարզի բոլոր համայնքներում դոտացիայի աճ նախատեսվում է 14 թվականի հետ համեմատած։ 2015 թվականի պետական դոտացիան ևս հաշվարկվել է համաձայն փաստացի բնակչության թվի։ Դեռևս 2013 թվականին գրեթե բոլոր քաղաքային համայնքներում բնակչության թիվը նվազել էր։ Այդ պատճառով էր, որոշ համայնքներում, որտեղ բնակչության թիվը պակասել է նաև դոտացիան, սակայն համայնքները ստացան լրացուցիչ փոխհատուցումներ։ Նման փոխհատուցումների համայնքներում սպասվում են նաև այս տարի։ 2015 թվականի համար դոտացիոն գումարներն աճել են մարզի բոլոր քաղաքային համայնքներում։ Եթե մենք վերցնենք որպես դոտացիան դոտացիայի հետ համեմատենք, ապա Վանաձոր քաղաքում դա ավելացել է 128 միլիոն, մոտ 128 միլիոն գումարով, Ալավերդի քաղաքում փաստորեն ավելացել է 22 միլիոն, Սպիտակում 15 եւ այլն։ Այսինքն քաղաքային համայնքներում ևս ավելացել են, քանի որ 14 թվականին այդ գումարները ցածր են եղել։ Նախորդ տարի բացի պետական դոտացիաները համայնքները լրացուցիչ փոխհատուցումներ ստացան։ Սուբվենցիաները պատահական չէին էներգակիրների թանկացման և նվազագույն աշխատավարձի ավելացման համար, համայնքներում միջոցները չէին բավարարում։ Այդ պատճառով էլ պետական բյուջեից լրացուցիչ հատկացումներ եղան։ Սևակ Հովանիսյանը նշում է, որ եթե կառավարության կողմից կայացվում են այնպիսի որոշումներ, որոնք բերում են համայնքներում եկամուտի նվազման կամ ծախսերի ավելացման, ինչպես եղավ նախորդ տարի, պետությունը այդ ծախսերը հատուցում է։ Բացի դոտացիան, այս տարի էլ որոշ համայնքների փոխհատուցումներ հատկացնելու հարցը դեռևս քննարկման փուլում է։ Գիտեք, 35-ը դարավ 45,000, այնուհետև 45,000-ը 50,000, նու հիմա էլ նախատեսում է հուլիսից փաստորեն 15 թվականի, որ 50-ը պետք է դառնա 55,000։ Այդ բոլոր գումարները այսօրվա
ուշադրությամբ հաշվարկվում է, հիմա հաշվարկ է գնում, և հնարավոր է և պետք է, որ պետական բյուջեն համայնքներին կհատուցի։ Այսինքն այն բոլոր ծախսերը, որոնք լրացուցիչ համայնքների վրա ավելացել են, այդ ծախսերը կհատուցվի, ինչպես նաև կհատուցվի պաստորին 74 թվականից հետո ծնվածների, գիտեք, որ մանդեղ մինիմում աշխատավարձի խնդիր կար, որ անպայման այդ մարդիկ պետք է մաքուր 50,000 ստանան, այդ տարբերությունը, այսինքն հաշվարկային 66,140-ի և 77,820-ի տարբերությունը, այդ գումարներով պետական բյուջեն մեր համայնքներին կվճարի։ Սևակ Հովանիսյանը նշում է, որ պետական դոտացիայի ավելացման սպասելուց բացի համայնքներում ևս պետք է մտածեն բյուջեի ավելացման մասին, արդեն սեփական եկամուտների պլանային ցուցանիշի բարձրացման միջոցով։ Հարկերի հավաքագրման մասով ավելացումներ սպասվում են, օրինակ, ասենք, գույքահարկի մասով։ Քանի որ զգալիորեն համայնքներում, գիտեք, հանրապետություն ներկայացրած մեքենաների թիվն էլ ավելացել, այդ թվում մեր մարզում, հետո թանկացել են մեքենաները, գույքահարկը մեքենաների հաշվում է շարժիչի հզորությամբ, իսկ այսօր մենք տեսնում ենք, որ մեր փողոցներում սաղ հզոր շարժիչով մեքենաներ են, և դրանց հարկերը զգալիորեն բարձր է։ Եթե նախկինում գույքահարկը կազմում էր 12,000-25,000 դրամ, հիմա մեքենաներ կան, որտեղ 200,000-300,000 պաստորեն գույքահարկ վճարող։ Ի վերջո համայնքի սեփական եկամուտները հավաքագրվում ու ծախսվում են համայնքներում խնդիրների հաղթահարման նպատակով։ Բարձր կլինի հավաքագրումը, համայնքում չեն ունենա ֆինանսական խնդիրներ։ Մինչև դեկտեմբերի 15-ը համայնքներում պետք է ավականու կողմից հաստատված լինեն բյուջեները, որոնք ուղարկվելու են Լոռու մարզպետարան, ապա նաև Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարություն։ Սակայն մինչ այդ համայնքներում հիմա քննարկվում է 2015 թվականի բյուջեն, որը ևս օրենքի պահանջ է։ Ես խնդրում եմ մեր ժողովրդին համայնքների ակտիվ մասնակցել այդ բյուջեների քննարկմանը, տեսնել ինչքան փող ունի համայնքը, ինչ նպատակով պետք է ծախսի, և այդ հսկողությունը ժողովրդի կողմից անպայման բյուջեների նկատմամբ լինի։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Ֆրանսիայի Պրովանս Ալպ-Կոտ դազյուր ռեգիոնալ խորհրդի նախագահ Միշել Վոզելի և Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի միջև 2012 թվականի դեկտեմբերին կնքված 2012-14 թվականների համագործակցության համաձայնագրի շրջանակներում համատեղ ֆինանսավորմամբ ծրագրեր են իրականացվում ֆրանկոֆոնիայի տուրիզմի, ագրոտուրիզմի և անասնապահության, մասնավորապես ոչխարաբուծության զարգացման ուղղությամբ։ Անցնող շաբաթ Լոռու մարզում են ֆրանսիայի պական ներկայացուցիչները Լուսախյուրի ոչխարաբուծական ֆերմայում ուսումնասիրություններ կատարելու նպատակով։ Վերջիններս ուսումնասիրել են ֆերմայի տարածքը, հարուտավայրերը, գնահատել զարգացման հեռանկարները։ Փորձագետների առաջին տպավորությունից և նախնական հաշվարկներով կարելի է այդ անասունների թիվը, ոչխարների թիվը բարձրացնել 2 անգամ, հասցնել մինչև 700-750 գլուխ։ Դրա համար կան բոլոր հնարավորությունները և այլ։ Դրա համար նաև պարոն Ալբանդյանի նախաձեռնությամբ այդ անասնագոմի վերակառուցման նախագիծ պատրաստվեց, որը այսօր մեր ձեռքի տակ է։ Մարզի ղեկավարը կարևորելով ծրագիրը տվել է հանձնարարականներ, որպիսի մինչև դեկտեմբերի 15-ը ֆրանսիացի գործընկերներին ուղարկվի գործողությունների պլանը։ Նոյեմբերի 25-ին Լոռու մարզպետարանի աշխատակազմի ներքին աուդիտի բաժնի պետ Լևոն Բերոյանը, բաժնի գլխավոր մասնագետներ Վարդան Սայադյանն ու Վահե Պապինյանը անցկացրին աշխատանքային խորհրդակցություն Սպիտակի տարածաշրջանի դպրոցների տնօրենների ու հաշվապահների հետ։ Նման հանդիպում խորհրդակցություններ արդեն կայացել են Թումանյանի, Տաշիրի և Ստեփանավանի տարածաշրջաններում։ Լոռու մարզպետ ներքին աուդիտի կոմիտեի նախագահ Արթուր Ալբանդյանի հանձնարարականով աուդիտի բաժնի կողմից դպրոցների տնօրեններն ու հաշվապահները ստանում են մեթոդական խորհրդատվական օգնություն։ Խորհրդատվությունը լինելու է շարունակական։ Այն կրկնողական խախտումները, որոնք հայտնաբերվել են դպրոցներում, քննարկվում են տնօրենների ու հաշվապահների հետ։ Ոչ միայն մեթոդական խորհրդատվական օգնություն են ցուցալի, այլ նաև օրենքների փոփոխությունները տեղ ունենում օրենքներում, նույնպես շրջաբերական տեսքով և ասենք հարցպատասխանի տեսքով մենք կարողանում ենք լիարժեք իրենց պատասխաններին տալ։ Նախորդ տարիներից ներքին աուդիտի բաժնի աշխատակիցների կողմից հայտնաբերվել են կրկնակի պակաս խախտումներ։ Հայտնաբերված խախտումները տարբեր են։ Խախտվել են ինչպես աշխատանքային օրենսգրքի պահանջներն, այնպես էլ հանրակրթության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի պահանջները։ Լևոն Բերոյանը նշում է, որ շատ դեպքերում խախտումներ կատարվում են անտեղյակության պատճառով, հենց դրա համար հաշվապահներն ու տնօրենները պարտավոր են հետևել օրենսդրական փոփոխություններին, տեղեկանալ նորություններին։
տեղյակ չեն, տեղեկացված չեն եւ չեն էլ ցանկանում իրենք իրենց վրա աշխատել, մարդիկ էլ կան, որոնք եւ օրենքների հետ են ծանոթանում եւ իրենք անթադ հարցեր են տալիս, անթադ ինչպես գալիս են մարտպետանում են արտոն, այնպես էլ հերախոսով են մեզ հարցնում, այնպես էլ սենց հարց պատասխանների ժամանակ են հարցնում։ Դպրոցներում հաճախակի հանդիպող խախտումներից հետ տնօրենների կողմից տրված հրամաններում իրավական հիմքերի բացակայությունը, առկայն խախտումներ աշխատողների միջին աշխատավարձը հաշվարկելիս, ոչ պատշաճ ձևով են իրականացվել նաև դասաժամերի հաշվառումները, կամայականորեն են կատարվել հաստիկների դրույքաչափերի ավելացումն ու նվազեցումը։ Հանդիպման ընթացքում խոսվեց նաև դպրոցի կառավարման խորհրդի ձևական գործունեության մասին։ Դուք կառավարման խորհրդի հետ պետք է համագործակցեք եւ աշխատանքները բարձր մակարդակի վրա դնեք։ Համագործակցել դա նշանակում է, դուք հաշվետու եք կառավարման խորհրդի։ Հանդիպման վերջում դպրոցների տնօրեններն իրենց ուզող հարցերն ուղղելու հնարավորություն ունեցան, եղան նաև առաջարկներ։ Սարահարթի միջնակարգ դպրոցի տնօրենը հայտնեց իր մտահոգությունն այն մասին, որ աշակերտների թվի նվազման հետ դպրոցում ֆինանսական խնդիրներ են առաջացել։ Դպրոցում խնդիր կա ամենամյա արցակուրթային վճարումը ժամանակին կատարելու հետ կապված։ Տնօրենն առաջարկում է երրորդ եռամսյակի ֆինանսավորումն ավելացնել։ Այնքան էլ իրենք պատասխանատու չէին այդ հարցի համար, ուղղակի ճիշտ ես էլ առաջարկեցի ընդամենը, որ պատկան մարմիններին առաջարկվի երրորդ եռամսյակում ֆինանսավորման չափը բարձրանա, որպեսզի դպրոցները կարողանան տեղավորվեն այդ գումարները ժամանակին վճարեն։ Եթե կա աշխատանք, կա նաև թերություններ, մենք իմացանք ինչ թերությունների վրա կարող ենք սրանից հետո աշխատել, ինչ ունենք, որ կարող ենք շտկել, շատ բավարարված ենք օգտակար խորհուրդներ։ Խորհրդատվություն տրվեց աուդիտի կողմից, իհարկե միշտ էլ, եթե անհրաժեշտ է լինում, մենք զանգահարում ենք, ստանում ենք։ Խնդիրներ միշտ էլ լինում են, ասենք, աշխատանքային օրենսգրքում կատարվող փոփոխությունների մասին ենք տեղեկանում, շնորհակալ ենք, անհրաժեշտ էր, իսկ խնդիրներ միշտ էլ լինում են։ Այս տարվա ընթացքում Լոռու մարզի դպրոցների 70%-ը ենթարկվել է աուդիտի, մնացած 30%-ում ստուգման աշխատանքները կշարունակվեն 2015 թվականին։ Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը եւ հաղորդման այս հատվածում համայնքային երկու լուր մեկ տեսասարով։ 1988 թվականի ավերից երկրաշարժի էպիկենտրոն, նախկին Ալբանդ, ներկայիս Շիրակամուտ գյուղում, երկրաշարժից հետո Լիխտենշտեյնի Կարմիր խաչի կողմից կառուցվել առողջության կենտրոն։ Կենտրոնում գործել է ծննդատուն, ստացիոնար մաս, ատամնաբուժարան։ Առողջության կենտրոնն ապահոված է եղել մասնագետներով ու սարքավորումներով, սակայն առողջապահության ոլորտի օպտիմալացումից հետո հիմա կենտրոնի նախկին շենքում միայն ուղեգրումներ են կատարվում։ Այստեղ մատուցվում են միայն մանկաբուժության ու թերապևտիկ ծառայություններ։ Առողջության կենտրոնը սպասարկում է 1650 մեծահասակ բնակչի և 200 երեխայի։ Օպտիմալացումից հետո առողջության կենտրոնի ծառայությունների մեծ մասը կենտրոնացվել է Մեծ Պարնյում, թեև հիմա էլ Շիրակամուտի առողջության կենտրոնում կան մահճակալներ, որտեղ գյուղացիները ստանում են ներարկումներ և առաջին բուժօգնություն։ Գյուղը 1988-ի երկրաշարժին հիմնովին ավերվել է, հիմա էլ շատ են հաշմանդամներն ու հիպերտոնիկ հիվանդները։ Տեղորայքը ևս գյուղացիները ստանում են Մեծ Պարնից, ինչն էլ մարդկանց համար դժվարություններ է առաջացնում։ Մնացած բուժ ծառայությունը մենք ուղեգրում ենք Սպիտակում, իրենք ստանում են այնտեղ, ինչ էր սոնոգրաֆիկ հետազոտություն, ռենգեն հետազոտություն, դրանք այստեղ հնարավոր չէ, դե որ գյուղը նման պայմաններ ունի։ Սպիտակի տարածաշրջանի հարթագյուղ համայնքն ունի 474 հեկտար վարելահող։ Այս տարի արդեն իսկ 100 հեկտար աշնանացան է կատարվել, գյուղացիներն ավարտել են նաև ցրտահերկը։ Նախորդ տարվա համեմատությամբ աշնանացանն այս տարի 50 հեկտարով պակաս է կատարվել, դրա պատճառն էլ գյուղտեխնիկայի բացակայությունն է, բացատրում են գյուղապետարանում։ Այս տարի հարթագյուղում կարտոֆիլի ու ցորենի կարելի ասել աննախադեպ բերք է ստացվել, թե ցորենի, թե կարտոֆիլի 1 հեկտարից մինչև 30 տոննա բերք է ստացվել։ Գյուղացիները դժգոհելու առիթ չունեն, դա թեպետ խթան է հանդիսացել, որ մարդիկ ավելացնեն աշնանացանը։ Խորհրդային տարիներին գյուղն ունեցել է մեքենատրակտորային մեծ պարկ, սակայն անկախության առաջին տարիներին պարկը թալանվել, վաճառվել է, եղած տեխնիկան էլ արդեն ֆիզիկապես մաշվել է ու դժվարացնում է գյուղացիների գործը։ Գյուղում արդեն մի քանի տարի է չկա վարող տեխնիկա, գյուղացիները ստիպված են լինում դիմել հարևան գյուղերի օգնությանը։ 1 հեկտարի հաշվով մոտ վարը կատարում է 40,000 դրամ, դե ժողովուրդը հնարավորություն չունի, որ կարողանա 40,000-50,000 դրամ տա, պլուս դրան էլ այդ ծախսները հաշվում, մոտ 1 հեկտարի հաշվով կազմում է 220-250,000 դրամ։
ստացած վերնել որ տարին եթե բարենպաստ եղնի մոտ 2 տոն 2.5 հազիվ ծորեն ստանա։ Ավելի քան 2 տարի Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնին կից գործում է թատերական ստուդիա։ Նպատակ կա ստուդիան կոչել Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Լոռու թատերարվեստի մեծ երախտավոր Վոլոդիա Գրիգորյանի անունով, որը տասնամյակներ շարունակ Վանաձորում ղեկավարել է դերասանական ստուդիան։ Դերասանական ստուդիան մեծ դեր է ունեցել Հանրապետության 3-րդ քաղաքի և ընդհանրապես Լոռու թատերական կենքի զարգացման ու լավ հանդիսական դաստիարակելու գործում։ Այսօր էլ Վանաձորի թատրոնի շատ դերասաններ նախկին ստուդիականներ են։ Վանաձորի պետական թատրոնի ղեկավարությունը ամենգերպ աջակցում է թատրոնի ինքնին ստուդիայի աշխատանքներին։ Փոխտնօրեն ստուդիայի դերասանի վարպետության դասավանդող Արամ Մխիթարյանը նկատում է, որ թատրոնը ստուդիայի սաներին ապահովում է բեմական հագուստով, հնարավորություն է ընձեռում անվճար ներկա գտնվելու բոլոր ներկայացումներին, շփվելու հայտնի դերասանների հետ ու ժամանակ առ ժամանակ էլ ընդգրկվել նաև մանկապատանեկան ու խաղացանկային ներկայացումներում, մասսայական տեսարաններում։ Ի դեպ, այս դեպքում ուսանողներն ստանում են հոնորար։ Ռեկավարության աջակցությունը իհարկե շատ մեծ է, որովհետև տրամադրում են բեմը, տրամադրել ենք երեխաներին թատրոնի բոլոր ներկայացումներին ձրի, այսինքն անվարձ նայելու, մասնակցելու նաև բոլոր բեմադրիչների փորձերին սովորելու, այսինքն մեծ հնարավորություն է տվել տնօրինությունը, ստուդիան օգտվի թատրոնի բոլոր ստեղծագործական ռիթմի մեջ լինի։ Ամեն տարի ուսանողների թիվն անցնում է 1 տասնյակից։ Բեմական խոսքի մասնագետ Նունե Խեչումյանի խոսքով երեխաներն ստուդիա են գալիս բեմական արվեստի մասին առանց տարական գիտելիքի և իմացության։ Այդ է պատճառը, որ ցանկացողների թիվն ավելի մեծ է, քան սովորողների։ Կում այս երեխաները կտրվում են փողոցից ամենաառաջինը։ Եվ շատ ուրախալի է, որ տղա, երեխաներ, աղջիկներ, շատ մասնակիցները, ցանկացողները շատ են։ Ամեն դեպքում դա տալիս է ոչ միայն դերասանական կամ թատրոնին մոտ կանգնելու հնարավորություն, այդ երեխաները սովորում են կարդալ, կարդալ դրամատուրգիա, ծանոթանալ դերասանների կենսագրություններին, թատրոնների պատմությանը, ամեն դեպքում ինֆորմացիայի այն պաշարը, որ նրանք ձեռք են բերում այս 2 տարիների ընթացքում, երևի թե եթե չմասնակցեն ոչ մի տեղ այդ հետաքրքրությունները և ինֆորմացիան չեն ունենա։ Ստուդիայի աշխատակիցները համոզված են, որ այս երեխաներից ոչ բոլորը կընտրեն դերասան դառնալու դժվարին ճանապարհը, բայց այն, որ նրանցից 2-ն արդեն ընդունվել ու սովորում են Թատերական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղում, Նունե Խեչումյանն օրինակ գնահատում է որպես դրական արդյունք։ Նա վստահեցնում է, որ կան էլի ուսանողներ, ովքեր ուզում են շարունակել կրթությունը։ Ես մտածում էի, որ ես այս միջավայրը իմը չի, սակայն երբ որ ես արդեն շփվում էի դերասանների հետ, արդեն գիտեի, թե ինչ է բեմական շարժ, ինչ է դերասանի վարպետությունը, թատրոնի մասին, թե ինչ է թատրոնի պատմությունը, ես արդեն հասկացա, որ կարող եմ։ Այն կարուսները, որտեղ որ կա գեղագիտական դաստիարակություն, ձևավորում է քաղաքացուն նախ և հետո թատրոնի բարագայում հանդիսատեսի ինստիտուտը։ Հարահայտ դերասան, թե պոտենցիալ հանդիսատես, սա ժամանակի խնդիր է, իսկ առայժմ ստուդիան որոշել են անվանակոչել ժողովրդական արտիստ ստուդիայի հիմնադիր Վոլոդիա Գրիգորյանի անունով։ Սա թատրոնի տնօրինության բարի կամքի դրսևորումն է և ցանկությունը։ Սպասում են Վոլոդիա Գրիգորյանի արձագանքին։ Արմեն Մկրտունյանի դիջոլչյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզում իրականացվել է ավետարանական առակները հայ դպրոցում հանրապետական մրցույթի մարզային փուլը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի քրիստոնեական դաստիարակության կենտրոնը կրթության և գիտության նախարարության հետ համատեղ իրականացնում է ավետարանական առակները դպրոցում հանրապետական մրցույթ։ Օրերս զուգարած թեմուն կազմակերպեց մրցույթի մարզային փուլը, որին մասնակցեցին Վանաձորի, Ալավերդու, Սպիտակի ու Տաշիրի տարածաշրջանների դպրոցները։ Օձունի և ենթատարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Վրթանես Բաղալյանի կարծիքով մրցույթն օգնում է հայորդիներին ուսումնասիրել և ընկալել ավետարանական իրողություններն ու մանրապատումները։ Այդ միջավայրը, այդ ժամանակաշրջանը սցենարի բեմականացման միջոցով, նաև հոգևոր երկերի ընդգրկվածությամբ մի լավ ծրագիր է, որի ընթացքում մենք հաղորդ դարձանք
եւ տեսանք ինչպես դպրոցի կոլեկտիվները կարողացեին ճիշտ կերպով ընկալել առաքի բովանդակությունը, առաքի մեկնաբանությունը եւ իմ համար առավել կարեւոր էր առաքի падգամը եւ ժամանակակից ընկալումները առաքի, որովհետեւ առաքները նաեւ այսօր ժամանակակից են։ Առաքների ուսուցանումը դավետարանական ոգու, հայտանական ճշմարտության ուսուցանումն է ժողովրդին եւ մտած սերնդի դաստիարակության հարցում որպես ուսուցողական լավագույն տարբերակ առաքների ուսուցանումը իր ուրույն տեղն է զբաղեցնում, որի շարքերում էլ բնական է, որ այն դպրոցները, որտեղ միջոցառումներ նաեւին անգամ բաց դասերի տեսքով առավել ուսուցանող է։ Միայն Թումանյանի տարածաշրջանից մրցույթին այս տարի մասնակցել է շուրջ 19 դպրոց։ Ամենաակտիվը Օձունի թիվ 2 դպրոցի սաներն էին։ Նրանք ներկայացրել են Որոմների, Աղքատ Ղազարոսի, Փարիսեցու և Մաքսավորի առակները, որոնք այսօր էլ այժմիական են և ուղղված են հենց մեզ, ասում են ծրագրի մասնակիցները։ Աշակերտներին հնարավորություն է տալիս ավելի լավ պատկերացնել առաքի բովանդակությունը, ընկալել նրա խոր իմաստը, ոչ միայն արտաքին երևացող մասը, այլև այն, ինչ խորուրդ ունի առաքը։ Դպրոցում նախապատրաստական աշխատանքների ժամանակ ես սովորեցի, որ Աստված իր առաքներով մարդկանց քարոզել է, որպեսզի մարդիկ հասկանան այդ առակների իմաստը և դրանով էլ իրենք ուղերթվեն։ Ավետարանական առակները դպրոցում հանրապետական մրցույթի մարզային փուլի հաղթող ճանաչվեց Օձունի թիվ 2 դպրոցը։ Գուգարաս թիմի մասնակիցները պատրաստվում են հանրապետական փուլին, որ իրականացվելու է դեկտեմբերի 3-ից 5-ը, իսկ մինչև դեկտեմբերի 10-ը կլինի մրցանակաբաշխությունը, որտեղ կհայտարարվեն տարբեր անվանակարգերում հաղթած դպրոցները։ Ստելա Մարտիրոսյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, եթերում Լորու Մարզպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի Մարզպետանի ժամ հաղորդումներ։ Ցտեսություն և ամենայն բարի ձեզ։